Իրեն եմ։ Բարի օր բոլորին, շնորհակալություն, որ արձագանքեցիք մեր հրավերին եւ ներկայ գտնվեցիք Ժառանգություն կուսակցության կենտրոնակայանում այս ամփոփ, բայց հուսով եմ համապարփակ հարց ու պատասխանին։ Նստել եմ Արկադի Պայդյանի հետ, ով Ժառանգության թեկնածուն է Վաղարշապատի քաղաքապետի, շատ բարդաճանաչ եւ մի մարդ, ով իր հավաքականի հետ, Այծեմնիկի, Անուշի, Մրազի եւ բոլոր մնացածների հետ հայտ է ներկայացնում բոլորից ազատ, բոլորից անկախ ապագա ցույց տվող մի ճանապարհ առաջարկելով միացնի Վաղարշապատի քաղաքի եւ հարակից գյուղերի ժողովրդին։ Ոչ մեկից կախյալ չլինել։ Սեփական խիղճը, Աստված, հայրենիք եւ օրենք եւ իրավունք, իրավունքի իշխանություն, որը խոստանում է վերադարձնել կամ տալ Էջմիածնին Արկադի Պայդյանը եւ իր բոլոր գործընկերները։ Մենք տեսնում ենք, սակայն, թե ինչ իրավիճակում է գտնվում այս ընտրարշավը, բայց նորություն չէ Հայաստանի համար։ 30-35 տարի այս նույն վիճակի մեջ ենք, քիչ թե շատ։ Տարբեր իշխանությունների օրոք ընտրաշրջաններ ենք անցկացրել, եւ այդ երևույթները մեզ համար նորություն չեն, դա արձանագրում ենք։ Այստեղ չի լինելու վերադարձ ի շրջանս յուր, բայց նաև չի լինելու այսօրվա շարունակությունը, որ այդ բոլոր արատների, սխալների, հանցանքների, զանցանքների հավաքածուն է, ամփոփումն է։ Մի խմբակ, մի մարդիկ, հիմա ցուցակներ, ովքեր եկան իշխանության մեծ խոստումներով, բարձր հանձնառություններով, անցյալը շտկելու, սխալները ուղղելու, նոր տեսակի Հայաստան բերելու, Արցախը պահելու, եկեղեցու անկախությունը, ինքնուրույնությունը, թռիչքը հարգելու եւ սեփական ժողովրդին, քաղաքացիների իրավունքները ամեն ինչից բարձր պահելու համար։ Ոչ թե առիթ անառիթ արդեն իրենց ամբողջատիրության ախորժակով, ով խոսում է դեմ, նստացրեն, մեկուսացնել, բանտարկել, անգամ սպաննել։ Եվ մենք տեսել ենք, թե ինչպես արդեն այդ ուժը, ուժ ասենք, խմբակ ասենք, ցուցակ կարևոր չէ, արդեն գիտենք, թե ինչ պետք է փոխվի մեր իրական կյանքում, իրական Էջմիածնում, իրական Վաղարշապատում։ Եվ այս իշխանությունը պետք է ամեն գնով պետք է փոխվի։ Ձերբակալում են մարդկանց այս կամ այն պատրվակով, բողոքում էին նախկին իշխանություններից, թե վարչական ինչ-որ ռեսուրս են օգտագործում ընտրությունների ժամանակ, ճիշտ էին ասում, մենք էլ Ժառանգությունն էլ ընդդիմադիր էր իրենցից ավելի բոլոր իշխանություններին, բայց այն ինչ որ մենք տեսնում ենք այսօր, աննախադեպ լկտի, զազրելի հարձակում է իրավունքի վրա, վարչական ռեսուրս, մարդկանց վախեցնել, մարդկանց ստիպել, եկեղեցու մասին են խոսում, հոգևորականների դեմ են ինչ-որ փոքրիկ սլաք բռնել, բայց իրենք են իրենց ուղն ու դուձով, իրենց փոքրիկ գլխիկով, բզդլիկ մարդուկով, ովքեր իջեցնում են այս իրենց վերջի ամիսների ընթացքում այդ հրահանգը, այդ ստիպողականությունը, որ դու պիտի ներկայանաս, պիտի ներկայանաս այս անօրեն պայքարին, լինի դա Վաղարշապատում, Երևանում, Գյումրիում, Փարաքարում, թե Հովհաննավանքում։ Մենք բոլորս միասին եւ հատկապես դուք, սիրելի հայրենակիցներ, քաղաքացիներ, գյուղացիներ, համերկրացիներ, պահապանն եք հայոց Սուրբ Աթոռի, համահայկական հայության հավատքի աղբյուրի գլխավոր ճրագի։ Եւ հիմա այդ Սուրբ Աթոռը հարձակման տակ է, տարբեր եղանակներով։ Այն մարդիկ, ովքեր տանուլ տվեցին պատերազմը, մեր ոսկի 5000 տղաներին հանձնեցին հողին, զիջեցին հայրենիք, ստորագրեցին այն փաստաթուղթը այնտեղ, այս փաստաթուղթը այստեղ։ Հիմա ախլորացած սպեցնազերով, չգիտեմ, ոստիկաններով, հատուկ գվարդիաներով սլաք են բռնել ոչ թե արտաքին սպառնալիքների վրա, այլ սեփական քաղաքացիների դեմ, լինի աշխարհիկ, լինի կուսակցական, լինի նորմալ սովորական մարդ եւ այո, հոգեվորականներ։ Մենք կանգնում ենք նրա համար, որ իրավունքը պիտի գերիշխի Հայաստանում։ Այդ իրավունքը պատկանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու ձեզ ընտրողներին, եւ այդ իրավունքը դուք պիտի իրացնեք նոյեմբերի 16-ին։ Եւ այդ օրը լինելու է իշխանության փոփոխություն Վաղարշապատում, ընդլայնված Էջմիածնում, եւ դրանով պիտի շարունակվի այդ ընթացքը, որը բերելու է մեր ողջ երկրի ազատագրմանը, մեր համապետական ազատագրմանը։ Ոչ թե հոգևոր ղեկավարությունից, այլ հենց իրենցից, ազատագրումը իրենցից։ Վերցնենք իրենց խոսքերը, եւ երբ ասում ենք սա պիտի անենք, պիտի ազատագրենք, պիտի գնանք, պիտի փրկենք, այդ իրենք իրենց մասին են խոսում։ Իրենք ցույց են տալիս, որ մեր երկիրը, հայրենիքը, պետությունը, քաղաքը, եկեղեցին պիտի ազատագրվի նրանցից։ Եւ այդ պայքարն է, որ այսօր գնում է։ Այո, ծրագրային պայքար, այո, պայքար այս կամ այն թեկնածուի եւ ցուցակների միջեւ, բոլորին բարին ենք մաղթում, բայց այս անգամ հայ մարդը, Վաղարշապատը, Էջմիածինը, Հայաստանը համայն պիտի հաղթի։ Դա մեր պարտքն է։ Այդ երկու խոսքով ուզում եմ իմ երախտագիտությունը, իմ գոհունակությունը հայտնել, որ ունենք նման մի հայրենակից, փոխգնդապետ Արկադի Փայտյանին եւ իր թիմին, ովքեր տանում են շատ պարկեշտ, հաշվետու, հետեւողական, համեստ, ոչ ցուցադրական պայքար, ոնց լինելու է իրենց կերտած իշխանությունը Էջմիածնում, հաշվետու, զգայուն, պատասխանող քաղաքացուն, առանց մեծ շոուերի, իրենք չեն հասկանում, որ այդ շոու բիզնեսը, այդ հանրային շոուերը, այդ ստեղծած, հորինած, տարածած տեսագրությունները չեն կարող հասնել անգամ, ասենք, Տիկին Քարդաշյանին, ում գործունեությունը 1000 անգամ, ազգային գործունեությունը 1000 անգամ ավելի դիպուկ է, ավելի գործնական է, քան թե նրանցը երբեք կարող է լինել։ Իրենք ձգտում են դրան, բայց անգամ Քիմը իրենց համար հասանելի չէ։ Բարի ընտրություն բոլորին, մեր ձեռքում է։ Արկադի, երկու խոսք ուզում ես ասել։ Շնորհակալություն բոլորիդ, որ հավաքվել եք եւ եկել եք մեր տեսլականը եւ մեր ուժն ու հավատքը կիսելու մեր հետ։ Պարոն Հովհաննիսյան, ձեր սկզբունքներն են, ձեր հայրենասիրությունն է, որ մեզ ոգեշնչում է գնալ առաջ այս պայքարի մեջ։ Մենք գնալու ենք մինչև վերջ, հաղթելու նպատակով։